Հիմնանորոգվելուց հետո Վեդու բժշկական կենտրոնն առաջինն է իր դռները բացեց հյուրերի առջև։ Իդեմս Արարատի մարզպետ Արամայիս Գրիգորյանի, Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանի, մարզի համայնքների ղեկավարների, դպրոցների, տնորենների և այլոց։ Բժշկական կենտրոնի տնորեն Մելքոն Տալոյանի ուղեկցությամբ հյուրերը շրջեցին հիվանդանոցում, ծանոթացան վերանորոգված աշխատանքներին։ Իդեպ Վեդու բժշկական կենտրոնը հիմնանորոգվել է պետական ծրագրի շրջանակներում։ Կառավարության հիշյալ ծրագրում Վեդու բժշկական կենտրոնը հիմնանորոգելու դրույթը ընդգրկվել է Արարատի մարզում ՀՀԿ ռեյտինգային ընտրակարգով ընտրված Արայի Գրիգորյանի պատգամավորական միջնորդությամբ։ Մեր ժամանակներում փորձում են բուժվել, ծառայություն ստանալ նորմալ հիվանդանոցներում և ստիպված էին լինում քաղաքացիները դիմել Երևան քաղաքին, քանի որ Երևանը մոտ էր, կամ այլ բժշկական կենտրոններին։ Դրանից ելնելով մենք որոշում կայացրեցինք, որ պարտադիր կարգով առաջնահերթություն պիտի տանք Վեդու բժշկական կենտրոնի վերանորոգմանը։ Կարծում եմ, որ ձեզ տեսանելի է այսօրվա այս իրավիճակը, բնականաբար անելիքներ դեռևս շատ ունենք։ Ես առանձնահատուկ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բարերարներին, տարածքի պատգամավորին, որ անընդհատ ուշադրության կենտրոնում են պահում խնդիրները տարածքի, և կարծում եմ, որ առաջիկայում մենք դեռևս անելիքներ ունենք գույքի, ինչի չէ նաև բժշկական տեխնիկայի հարցում։ Գլխավոր բժիշկ արդեն ներկայացրեց որոշակի խնդիրներ, որ պարտադիր կարգով հիվանդանոցը ունի կարիքներ, և կարծում եմ, կարճ ժամանակ հետո մենք կունենանք լիարժեք ամբողջական հագեցված հիվանդանոց։ Վեդու բժշկական կենտրոնը վերջին անգամ վերանորոգվել է 1981 թվականին։ Կենտրոնում այսօր գործում են վիրաբուժական, թերապևտիկ, մանկական, ինֆեկցիոն, դիագնոստիկ բաժանմունքներն ու շտաբօգնության կայանը։ Վերանորոգվելուց հետո կենտրոնում նոր ծառայություններ ստեղծելու ծրագիր է մշակվել, ինչպես նաև նորագույն սարքավորումներ ձեռք բերելու անհրաժեշտություն։ Ուշագրավ է, որ այս կենտրոնի ծառայություններից օգտվում են ոչ միայն Վեդի քաղաքի, այլև տարածաշրջանի գյուղերի բնակիչները։ Սա ամբողջական մարզպետի և ազգային ժողովի պատգամավորի նախաձեռնությունն է և իրենց կողմից իրականացված ծրագիր է։ Ասեմ, որ ոչ միայն Կոնկրետ Վեդի հիվանդանոց, այլ առաստրակ մեր տարածքի տարածքնամբորությամբ յուրաքանչյուր բնակավայր այսօր պատգամավորի կողմից ունի նախնապես ունեցած ծրագիր, որտեղ որ բարձրացված են հիմնախնդիրները և դրանք հետևողականորեն լուծվում է։ Վեդիում սա առաջի խնդիրը չէ, որ լուծվում է, բազմաթիվ խնդիրներ ունենք լուծած, սա ասենք ընթացիկ խնդիրներից մեկն է, բայց շատ կարևոր, որը ոչ միայն վեդեցիներին է անհրաժեշտ, այլ նաև մեր տարածաշրջանի ամբողջ բնակչությանը։ Փորձել ենք ամեն ինչ անել, որ հիվանդանոցի բոլոր անկյունները վերանորոգված լինեն, որ մենք կարողանանք մարդավայել աշխատել, մարդավայել սպասարկել մեր հիվանդներին ու հիվանդները գող լինեն մեզանից։ Հիմնանորոգված բժշկական կենտրոնը ընթացիկ տարում կունենա նաև լոկալ ջեռուցում, շրջայցի ժամանակ նշեց մարզպետ Արամայիս Գրիգորյանը։ Իսկ թե հիմնանորոգվելուց հետո պայմանները որքանով նպաստավոր կլինեն մասնագիտական աշխատանքի արդյունավետ կազմակերպման համար, բուժանձնակազմի աշխատակիցներն այս կերպ են արտահայտվում։ Այժմ մենք աշխատում ենք ուղղակի հիանալի պայմաններում, ժամանակակից պայմաններում, դա նշանակում է, որ ունենք այն ամեն ինչը, որը կարող է ապահովել, ասել, վերացնել այն ամենը, որը մենք ես նշեցի։ Իսկ ինչ վերաբերվում է Գրիգորյան եղբայրների առաքելությանը, եթե մի քիչ այսօրվա պայմանների հետ կապված, ֆինանսականի հետ կապված մի քիչ բանենք, հա պետք է հասկանանք, որ դա ոչ թե մեծ է, այլ շատ մեծ է։ Ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել պարոն մարզպետին, Մեծարգո ազգային ժողովի պատգամավոր Արայի Գրիգորյանին, այսպիսի գեղեցիկ աշխատանքային պայմաններ մեզ համար ստեղծելու համար։ Կարդարացնենք մեր իրենց բոլոր հույսերը ազգաբնակությանը նորմալ սպասարկելու միջոցով։